Ոչ միայն մարտի 1-ի գործով, այլ ընդհանրապես մենք հիմա իրավական կազուսի առջև ենք կանգնած, այս պահին առաջնահերթություններ են Արցախում բնականոն կյանքի վերականգնումը, սոցիալական խնդիրների լուծումը, Ադրբեջանը նոր չի այդ քարոշչությունը իրենց միջոցներով, իրենց ֆինանսական հնարավորություններով կա ընկալում միջազգային հանրության մոտ, որ հիմա այս ստատուս քվոն արդարացի չէ։ Այնպես չի, որ ցուցակիցում նայում ես, բոլորը անպայման պետք է պատգամավոր լինեն, դա պետք է իրենք հայտ են ներկայացնում լինել կառավարություն եւ իշխանություն։ Թուրքիան թշնամի է, թե չէ, ես ասում եմ, Թուրքիան մեր թշնամին է։